ես, բեմում է Արցախի բուհերի հավաքականը։ Եթե Գյումրին տվել է հայ ազգին մարզիկներ, լորին գրողներ, ապա Արցախը տվել է այնպիսի հայտնի երգիչներ, ինչպիսիք են։ Անդրեն, Ռազմիկամյանը, Վարդան Բադալյանը, մանկական Եվրոտեսի լաղթած Վլադիմիր Արզումանյանը և Արցախի ամենալավ վոկալով երգչուհի, հումորի լիգայի ժյուրի, բոլորիս կողմից շատ սիրված ամենաղաշյայն Ջիգիր Բենդեր Տամարա Պետրոսյանը։ Գայա ջան, կներես ես տեքստը Տոմանա գրել։ Եվ իհարկե կատակում ենք, դու ես ամենալավը։ Յա, բարի։ Գայ Արզումանյանը վերջերս թողարկեց Երևանի սիրուն տղա երգը։ Ձեզ ենք ներկայացնում նույն երգը մեր տեսանկյունից։ Որ մեկ ասեց Ղարաբաղի սիրուն տղա, Ղաշյանգի եկալա։ Ստաղավարի տեղը փոխել եք, տացել եք չեմ գտնելու ձեզ։ Համել ձեզ չեմ ասել, Սաղատ ինձ նման կհակնվեք։ Քո նման ոնց, հայկական ավանդական ռեստորանի սպրոցի պես։ Սա Վալերյան է, այս լկտին Արցախի մարբուհից է, նրա մոտ պակասում է հայրական ապտակը։ Բեղդ կանգնի, ես մեկը գերմանացի է։ Առաջ հարի արա, այսի հայերեն չեր հասկանը, շակ վերոտ։ Ein ist Krebs hoch nallen, Schweine Partisanen. Das ist Thomas. Es Hitler ja nur Thomas. In Karta kinis Germana kam Mercedes, was nicht kini Heika kann hier also. Mein Akte nach Gischer nere von Zacher gezogen. Kich haben wir noch heute Հիտլեր կապուտ, են վերջին էլ են նա, առաջարի աղջի։ Ալե, հոպ! Հելենին այս ընարկը սովորեցրել է իրեց բաղնիքի թաց կավելը։ Հելենի շպագատը, դիտեք այսօր, շանթի է թերում։ Պակվի տեղըտ։ Ես մեկա Անուշնա։ Ինքը մեր թիմի ամենաանճաշակն է։ Hello, it's me. I was wondering if after all these years you'd like to me to go over everything. They say the time's supposed to heal you, but I end up... Այսօր իրիկուն ինչ ես անում? Գնանք իրար հետ շոպինգի պետակ։ Անուշվու, ռիբյատա, դուք ստեզ բաղեցրեք, ուշադուրությունները շեղեք ես ներկանների, ես միջև գնան փոխվեմ գամ, ոնց որ ռուսնա ասում, ուստից եմ ինյանա տանցվոլ, դիյանըն պադվի գծա, պրիկրոյից եմ ինյան։ Մենք կներկայացնենք փոքր երաժշտական կատարումներ։ Եվ այսպես, Գայ Արզումանյանը հումորի լիգա գալուց առաջ տանը։
крокодила бегемоты, обезьяны кашалоты, крокодила катаны. Тамара Петросяна верчапес димец пластик вирахатутян. Верч, авартвец ми хартутюн. Եոր տենցա մի երկել իմ կողմից, այդ տարարի արա։ Երկ մի այնակ տղայի մասին։ Ուելի, ուելի ծեր է, թելի։ Իսկ հիմա դիմավոր եք հումորի լիգայի նախորդ եթերաշրջանի վինալիստներ, հումորի լիգայի Արցախի գավաթի գեղարվեստական ղեկավարներ, Հարսանիք լեռներում թիմի, Ուկրաինայում ելույթ ունեցող Մուլտի Արմյանի թիմի մասնակիցներ Տիգրան և Ավետ։ Հազրի փոխեցին ես աթոր բերողներին, բայ ժյուրիի կազմն էլ ա փոխվել, ես էլ ասեմ ես ինչ պուպուշներ ես տեն նստած, ես ինչ կյանքեր են, ես ինչ հրաշքներ են, խենթուկներ են, գժուկներ են, պուպսիկի մայ, լաստչկի մայ, կրակադիլչկի մայ, զայչատը, ոնց որ մուլտֆիլմի հերոս լինեք։ Հովո ինչ ես խոսում, ինչ մուլտֆիլմի հերոսներ։ Չեք հավատում, ինքներդ նայեք։ Տան տան տան։ Ուշադրություն, էկրանը բացվում է։ Առաջին կանգառը Անահիտ Կիրակոսյան։ Անահիտ Կիրակոսյան, այսօրվա թագուհին։ Խնդրեմ։ Հաջորդը Գայա Արզումանյանն է։ Այս նկարից հետո ամեն ինչ պարզ է դառնում։ Տոմա ջան, այս նկարն էլ Գայան ա տվելն է տեքստին պատասխան։ Հաջորդ կանգառը Աբովյան է, այնտեղ անցուղ Հայաստան է։ Վահակ ջան, քոնը սկզբից մտածեցինք չփոխել են նույն մուլտիկն ա, բայց դե ասինք կարող ա ջղային անան։ Հաջորդը մեր պրոդյուսերն ա, ոնց որ չենք հասցրել ջղայնացել ա։ Հաջորդը մեզ մոտ Արտյոմ Նահակոբյան, պրոդյուսեր, չգիտեմ ոնց հարցրել։ Իսկ վերջում պարոն Հայրապետյան, Պրիրազդյոնն է լիդեր։ Պարոն Հայրապետյան, չգիտեմ դեզ ոնց են համոզել Բերենստե, բայց չգիտեմ դուք տեղյակ եք, թե ով է նախորդ եթերաշրջանը հաղթել, խնդրեմ։ Վերջերս Արցախի Հադրութ քաղաքում պատրաստվել է աշխարի ամենամեծ 3 մետրանոց ժենգյալով հացը։ Մենք մտածեցինք, որ ժենգյալով հացի բաղադրությունը քչերը գիտեն, բայց բաղադրության իմանալը կարող է ձեզ պետ գալ մի շարք իրավիճակներում։ Այս տարի Արցախում կկայանա չճանաչված պետությունների միջև Եվրոպայի ֆուտբոլի առաջնությունը։ Եվ գիտեք ինչու այն անցկանելու Արցախում։ Քանի որ մնացած պետությունների մարզադաշտերի խոտածածկը արհեստական է, իսկ Արցախի մարզադաշտում աճում են։ Ածն չկարողացավ բացահայտել իմ մեղավորությունը, քանի որ իմ մոտ է հայտնաբերած կանաչը ոչ թե դոլար էր, այլ… Ես մայցուկ մոխրաթալ, անադուղ նանայեղին, ամեմ սամիտ կանարսով, սպանախ տեսնը չրջրոք։ Եվ վերջապես տուն գնալու ճանապարին ձեր բոլորի մտքերում կլինի ոչ թե մյուս թիմերի հումորները, այլ… Ես մայցուկ մոխրաթալ, անադուղ նանայեղին, ամեմ սամիտ կանարսով, սպանախ տեսնը չրջրոք, ավելուկ բրավու որ, սմսմ ոկյան
Ինչպես վերջաբան, մի տարի առաջ այս օրերին այնպես էր ստացվել, որ դուք բոլորդ ոտքի կանգնեցիք և Ղարաբաղցին հեռացավ։ Գոնե այսօր ոտքի կանգնեք, որ Ղարաբաղցիները առաջ գնան։ Շնորհակալություն, դեմում էր Արցախի բուհերի հավաքականը։